Հարգելի ներկաններ, ուրեմն նախքան շնորհանդեսը իրավունքի փիլիսոփայության հիմնահարցերով զբաղվող մի շարք գիտնականներ ծանոթացել են նաև գրքի բովանդակությանը և մասնագիտական կարծիքով կուզենայի լսենք իրավաբանական գիտությունների թեկնածու Եվրոպական համալսարանի դասախոս Վահե Թորոսյանին։ Հարգելի ներկաներ, պատվարժան հյուրեր, սրբազան հայր, պրոֆեսոր պարոն Դանելյան և ի վերջո պարոն Ավետիք Հարությունյան։ Ջերմոր են, շնորհավորում եմ բոլորիս այս հիշարժան օրվա կապակցությամբ։ Իսկապես նախադեպային է մեր ուրերում այսպիսի գիտական աշխատանք հեղինակելը, որովհետև մենք այսօր շատ լրջագույն խնդիրներ ունենք, գոյաբանական մարտահրավերներ ունենք և ինչ որտեղ մեր գիտակցությունը, մեր միտքը շեղված է տարբեր հիմնախնդիրներով մեր պետության, մեր հասարակությանը վերաբերելի և փառք ու պատիվ այն մարդկանց, որոնք կարողանում են իթիվս այս գոյաբանական խնդիրների նաև արժանի գիտական գործունեությամբ զբաղվել և ստեղծել այնպիսի շնորհաշատ գործեր և հրապարակումներ, ինչպիսիք են տվյալ պարագայում իրավաբանական գիտությունների թեկնածու դոցենտ Ավետիք Հարությունյանի հեղինակած իրավունքի փիլիսոփայություն աշխատությունը, որի արդիվ ես ջերմորեն շնորհավորում եմ նրան և մաղթում նորամոր հաջողություններ։ Ինքս լինելով մասնագիտությամբ իրավաբան, չեմ կարող չարժևորել իրավունքի դերը, նրա փիլիսոփայական, ինչ որտեղ նաև աստվածաբանական նշանակությունը։ Այստեղ սրբազանը հիշատակեց օրենքի և իրավունքի հարաբերակցության մասին, որը ի դեպ նաև արտացոլված է պարոն Հարությունյանի գրքում և համակողմանիորեն ուսումնասիրված է։ Եվ շատ հետաքրքրական է, որ սրբազանը նկատեց, որ իրավունքը ըստ էության նույնանում է կամ թեկուզ բխում է հենց արդարության և ճանաչողության, ճշմարտության գաղափարից այդ իրավամտածողության մեջ, մեջբերում անելով նաև ավետարանից։ Ըստ էության դա այդպես է, որովհետև ոչ միայն հայ իրավամտածողության մեջ, մեր լեզվամտածողության մեջ, այլ նաև ռուսական, նույնիսկ անգլիական իրականության մեջ դա այդպես է։ Իրավունքը առանց արդարության պարզապես գոյություն ունենալ չի կարող։ Իրավունքի էությունը ինքնին այդ արդարության և ճշմարտության գաղափարների մեջ է։ Լսեք շատ պարզ օրինակ, մենք ասում ենք, իրավունքը դա աճի գաղափարն է, իրավունքը աճն է, աճ բառով մենք նկատում ենք այն դրական երևույթները, ինչպես, այո, ինչպես օրինակ հաջողություն, նկատում ենք դեպի աճը գնալու գաղափարը, ասում ենք առաջ գնալ, այսինքն դեպի աճը գնալ, հա, դեպի արդարությունը, դեպի ճանաչողությունը, աստված ճանաչողությունը այն դեպքում, և իրավունքը ըստ էության նույնանում է աճի գաղափարի հետ, իսկ ռուսերենում մենք գիտենք, որ իրավունքը կոչվում է պրավը, որը առաջացել է պրավդա բառից, որը նշանակում է ճշմարտություն, արդարություն, բայց միաժամանակ պրավը նշանակում է նաև աճ։ Անգլերենում էլ է այս զուգադիտությունը շատ հետաքրքիր ձևով ամրագրվում, մենք ասում ենք right, որը նշանակում է աճ, բայց right միաժամանակ նշանակում է ճիշտ և նշանակում է իրավունք, human rights, մարդու իրավունքներ։ Եթե պարզապես զարմանալիորեն են և հայկական, և ռուսական, և անգլիական անգամ, օտար իրավամտածողության մեջ, այո։ Ճշտի համար են պայքարը, ճշտի համար պայքարը իրավունքը։ Իրավունքը դիտվում է որպես հենց իրավունքը դա է, իրավունքի այս փիլիսոփայական ենթատեքստը, եթե մենք չենք հասկանում, ապա մենք իրավունքը դրեք ասնում ենք, իրավունքը մեկնաբանում ենք, շատ իրավաբանները սիրում են ասել պոզիտիվ իրավական դիրքերից, հա, դրական իրավաբանությանը բնորոշ շատ, որ իրավունքը սոսկ պետության կողմից ստեղծված իրավական նորմերի համակցությունը, հա, իրավական կարգադրագրերի մի ամբողջությունը, որը կարող է լինել արդարացի, անարդարացի, խախտել մարդու իրավունքները, խեղաթյուրել մարդկային աստվածային էությունը, հոգ չէ, որ դա այդպես է, կարևոր է, եթե պետությունը հրապարակեց օրենքը, դա արդեն իսկ իրավունք է, սա են ասում պոզիտիվիստները, հա, լեգիստները, այսպես ասած, միջդեռ բնական իրավական ընկալման դիրքերից, մի փոքր նաև իրավական ազատական ընկալման դիրքերից, որը խորությամբ նաև ուսումնասիրել է պարոն Հարությունյանը, բոլորովին այլ է, իրավունքը դիտվում է որպես աստվածային երևույթ,
անկախ նրանից մենք ինչպես ենք, ինչ փիլիսոփայական դիրքերից ենք, մեկնակետից ենք, այն մեկնաբանը։ Իրավունքը կարող է դիտվել մարդու բանականության շնորհված մի արժեք, իրավունքը կարող է մեկնաբանվել դիեզերական ընկալման դիրքերից, կարող է մեկնաբանվել աստվածային ընկալման դիրքերից, ինչպիսին էլ որ այն լինի, միևնույն է, իրավունքը իբերու ստրված ազգությունը, իբերու ստրված, այսինքն Աստծո կողմից ստրված պարգևը, որպեսզի մարդը երբևէ չհեռանա իր աստվածային էությունից։ Ես իմ շնորհակալությունն եմ հայտնում բոլորից եւ հատկապես Ավետիք Հարությունյանից, որ ինձ հրավիրեց այստեղ, այսքան պատվաժան մարդկանց ներկայությամբ իմ ամփոփ խոսք ունենալու եւ ըստ էության գնահատելու եւ արժևորելու այն իրավի կարևոր աշխատանքը, որ այսօր կատարել է պարոն Հարությունյանը, իր ճանասիրությամբ, իր գիտական, իրավաբան գիտնականի բնորոշ բծախնդրությամբ և նախաձեռնողականությամբ, ես կարծում եմ, որ այս գիրքը դեռ երկար ճանապարհ ունի անցնելու, այս գիրքը վստահաբար լրանշակվելու է, խմբագրվելու է, առանց դրա ուղղակի հնարավոր չէ գիտական գործունեությունը շարունակել, և ուստի օգտվելով արդից ես ցանկանում եմ ձեզ ուշ, ամրություն, կարողություն այս մեր պատմական բարեբախտ ժամանակներում, որպեսզի մենք դիմանանք իսկապես այն արհավիրքների և մարտահրավերներին, որոնք դեռ առջևում մեզ սպասում են այսօր, ունենանք համբերատարություն, զգոնություն, ամեն ինչ չմեկնաբանենք այնպես, որ մեր կյանքը շատ լավ է, անհոգ է, առջևում ընտրություններ են, մարդիկ տարված են տրանսպորտի և համատիրության աշխատանքները լավարկելու իրենց լոզունգներով, ես մի պահ մոռանում են սահմանից այն կողմ, սահմանից անդին կատարվող իրադարձությունները, որոնք ինչ-որտեղ նաև առաջնում են այսօրվա գրքին, այս շնորհանդեսին, իրավունքի փիլիսոփայության այս գրքում զետեղված գաղափարներին։ Ուստի չծանրաբեռնելով ձեր այսօրվա գեղեցիկ, մեր այսօրվա գեղեցիկ շնորհանդեսը, ևս մեկ անգամ շնորհավորում եմ պարոն Հարությունյան, մաղթում արգասաբեր և բեղուն գիտական գործունեություն։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ պարոն Հարությունյան։